Ազգային ժողովի քաղաքացիական պայմանագիր խմբակցության պատգամավոր Էդգար Հակոբյանը 2023 թվականի մայիսին կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողով է ներկայացրել 2022 թվականի իր գույքի և եկամուտների տարեկան հայտարարագիրը։ Որպես տարեկան եկամուտ պատգամավորը հայտարարագրել է 7,480,606 դրամ աշխատավարձ ազգային ժողովի աշխատակազմից, ինչպես նաև 450,000 դրամ այլ եկամուտներ և 25,620 դրամ աշխատավարձ արքայորդի ընկերությունից։ 2022-ի տարեվերջում նրա էլեկտրոնային հաշվին եղել է 7,000 դրամ, իսկ անխիկ միջոցները կազմել է 7 միլիոն դրամ։